Բարև ձեզ, բարոն Սաֆրան, շնորհակալ եմ հարցազրույցի հրավերն ընդունելու եւ ձեզ մոտ հյուրընկալելու համար։ Այսօր ուզում եմի փոքր պատմել Ձեր մասին, որտեղից եք սերում արմատներով, ով եք մասնագիտությամբ եւ ինչը ձեզ ծերես նկարիչների միություն։ Ես եմ շնորհակալ, որ եկել եք հյուր Հայաստանի նկարիչների միություն։ Արմատներով, ինչպես մեծ ամասնությունը մեր ժողովրդի գնում հաստնում է արևմտյան Հայաստան ջարդից հետո տեղափոխվել են Արցախ, Արցախից արդեն Երևան։ Եը, ծոնվել եմ Արվեստագետի ընտանիքում իմ պապիկ Հայը,ը նույնպես նկարիչ է եղել, կինոնկարիչ է եղել, հայ ֆիլմի համահիմնադիրներից Սարգիս Սաֆարյանը, ով բազում հայկական հայտնի ֆիլմերի նկարիչն է եղել, կարող եմ թվել เปโป, Զանգեզուր, Դավիթ Բեկ, իմ պապը, Սունե Սաֆարյանը, ում անունը ես գրում եմ, Հայաստանի ժողովրդական նկարիչ, Հայաստանի նկարչի միության նախագահն է եղել 70-ական թվականներին։ Հայรัส, ուրեմն այ հայաստանի տեխնիկային գործիչների միջազգային միության հայկական կենտրոնի նախագանը մայրս պարուհի է եղել եւ իմ օրը միշտ լցված է եղել մշակույթով, արվեստով։ Ասեմ որ սկզբից ուրիշ մասնագիտություն էի ցանկանում ուրեմն ունենալ, բայց ապրելով միշենքում, որտեղ բոլորը արվեստագետներ են, մերը հայտնի նկարիչների շենքն է Երևանում հայտնի եւ այդ շնչի մեջ ապրելուց դու շատ դժվար որոշում կարող ես կայացնել թե ուրիշ ինչ մասնակցություն ձեռք բերես եւ վարամ խաչիկյան նկարիչ կար լուսահոգի Հրաշք մարդ եւ հայրս մի օր ասաց. «Կապչունի ինչ մասնագիտություն դու կընտրես»։ Գնա մոտը παραպի նկարչություն։ Եվ ես սկսեցի իր մոտ հաճախել նկարչության դասերի եւ մի օր հասկացա, որ ուղակի առանց դրա էլ ապրել չեմ կարող։ Եվ entrեցի մասնագիտությունս գեղանկարիչ, ընդունվելի Հայաստանի գարավեստի Պետական ակադեմիա սովորեցի Եվ հենց ուսանողական տարիներից ունենինք ընկերական մի խումբ, նկարավեստագետների ակտիվ մասնակցում էինք ծուսահանդեսների, տարբեր նախագծեր էին իրականացնում, իրար հետ փորձում էինք ինչ որ մի ձև մեր լոման ներդնել մեր մշակույթի մեջ։ Եվ հետես հետե արդեն կապվելով միության հետ ինքնաբերաբար եկավ եւ հասունացավ այն բաղը, որ Մենք այո, պետք է մեր հայտը ներկայացնենք, եւ եթե դա հավանության արժանանա, մենք պետք է աշխատենք, աշխատենք՝ հիբարորություն Ձեր parlesti և 2018 թվականի դեկտեմբերին կայացած Հայաստանի նկարիչների միության համագումարը, որի ժամանակ եւ ընտրվեցի ես, իմ թիմով, եւ այդ օրվանից նախագահում եմ Հայաստանի կահственների միությունը։ Համբայլ մեծացել է կարվեստագետների ընտանիքում։ Հետագայում ուսում եք ստացել նույնպես նույն ոլորտում։ Ձեզ համար որքանով էր հեշտ ինտեգրվել նկարիչների միության այս մեծ ընտանիքին։ Հնարավոր չի բարդություններ չլինեն։ Իհարկե կան, իհարկե վարչարարական գործը դժվար է, բայց եթե սիրում ես դու քո մասնագիտությունը կո աշխատանքը, դա քես հաբար ուղակի հաճույք է պատճառում այո իհարկե դժվարություններ կան իհարկե մեր օրերում մշակույթով զբաղվել ռեկովարել մշակութային կառույց շատ դժվար է բայց ես շնորհակալ եմ իմ գործընկերներին իմ համախորերին ովքեր միշտ իմ կողքին են եւ մեզ սատարում են եւ մեր յուրաքանչյուր մեր կողմից կազմակերպված ինչ որ միջոցառում նրանք կարողանում են Ինձ լոման ներդնեն այդ գործին։ Պարոն Սաֆարյան, Ձեր եւ Սալվեստի ամենաբարձր ճյուղերից 1:1 աշխատում։ Ինչպե՞ս է կազմակերպում աշխատանքը Հայաստանից դուրս եւ Հայաստանում։ Ինչ համագործակցություն ունեք Արցախի, Արևմտյան Հայաստանի, Ջավախքի նկարիչների հետ։ Ինչպե՞ս է համախմբում նրանց մեկ գաղափարի շուրջ եւ որքանով է դա ստացվում։ Նշեմ, որ մեր ծրագրային հենց կետերից մեկը Ջավախքի հետ կապն էր սակայն նախնական փուլում, այսինքն առաջի տարիներին, առաջի հենց 2019 թվականին մենք մի շարք խնդիրներ ունեինք միության հետ կապված, որոնց պատճառով չեն կարողանում անել մնացյալ ծրագրերը, եւ դրանք կամաց-կամաց լուծելով եկանք 2020 թվական եւ դժվարթավար այս կոവിഡ്ը եւ պատերազմը ինչ թողեց իրականացնել այն ծրագրերը, որոնք մենք ուրեմն ծրագրային դրել էինք այդ տարվա մեջ եւ դեռ շարունակվում է կոവിഡ്ը եւ շատ դժվարություններ կան նույն ախորք հալակի կամ նույն տարբեր երկրների հետ համագործակցություն, ծուսահանձներ, միջոցառումներ, բայց ես հույսս չեմ կտրում եւ վստահ եմ, որ մոտ ապագայում մենք կարողանանք լուծել այդ խնդիրները եւ իրականացնել մի շարք ծրագրեր հենց ախելք հալակի հետ։ Հայաստանում, Հայաստանից դուրս այժմ ինչ ծութահանձներ են կազմակերպվում եւ այժմ կան ծութահանձներ, որոնք դեռեւս ընթացքի մեջ են։ Մենք ունենք տարբեր մասնաճյուղեր, տարբեր մարզերում և մարզերի պատասխանատուների հետ փորձում ենք իրականացնել տարբեր ծրագրեր, ծուսահանդեսներ, նաև մեզmost նկայիչների միություն ունի 3 դահլիճ, որը միջտ лепլեցուն է եւ որවා տարբեր ժամերին մեզmost տարբեր նախագծեր են իրականանում ծուսահանդեսներ, գլորսեղան քննարկումներ, շնորհանդեսներ Կարբեր, տարբեր տարբեր հետակրկիր բաներ, որոնք որ լցնում են մեր առորյան, ինչ վերաբերվում է արտասահմանի հետ, մենք ուրեմն 19 թվականին մի շարք ծրագրեր իրականացրեցինք Չինաստանի ժողովրդական հանրապետության հետ։ Իրականացրեցինք արվեստարան սահմանների պլաները, որը իրականացավ Սևանում մեր ստեղծագործական տանը Սանկտ Պետերբուրգի Ռեպինի դե ակադեմիայի դասախոսական կազմի հետ միասին նրանք եկան, ստեղծագործեցին մեծ ոդ, վերջում եղավ ուրեմն ապատկերագրքի շնորհանդեսը, ցուցահանդես եւ արդեն կային համագործակցության այն yezrերը, որ պետք է հայաստանից լ մեկնեին մեր նկարիչները Սանկտպետերբուրգ, բայց ելի պետք է վերադառնան 20 թվականին։ Այս տարի անկախության 30 ամյակի հրճակման կապակցությամբ մենք իրականացրեցինք Մոսկվայում ՎՏԽ-ում ցույցահանդես, Հայաստան ծաղավար գույություն ունի Մոսկվայում, որը շատ ակտիվ ծաղավար է եւ կարող եմ ասել, ես սուղակի հիացած եւ ինձ համար անակնկալ էր, թե ինչ մարդ հատ շատ է մեր ծաղավարը։ Ինչքան մարդիկ դրական են տրամադրված այդ ճาวարին եւ մենք կարողացանք 17 հերինակ մոտ 45 աշխատանք ցուցադրել այնտեղ եւ վերջերս վերադարձել են Մոսկվայից։ Պարոն Սաֆարյանը շատիք շատ կարեւոր համագործակցությունների մասին։ Նա եւ տեղեկացավ որ ունեք նոր կատալոգ եւ թերթ։ Այինչեն զետեղված դրանցում։ Ուրեմն թերթի անունը Արևաստանից է կոճվում, նա առաջի Անդրանիկ համարը լույս տեսավ Գառնանը։ Հիմա արդեն աշխատում ենք, հեսա արդեն կտպվի ամառ, ուրեմն երկրորդ վարբերականը թերթի մեջ ընդգրկված են նկարիչների միությունում իրականացվող ցուցահանդեսների մասին տեղեկություն, հարցազրույցներ ունենք ուրեմն հատված հենց կոչվում է Արևաստանից, մենք գնում ենք տարբեր հեղինակների արևաստանոցներ, Լուսաբանոմ իրենց արևաստանոց, իրենց Արորյան, իրենց Միջավայրը ունենք ուրեմն հատված, որում մենք տեղեկացնելու ենք արդեն աշխարհում կատարվող ցուցահանդեսների մասին հետա քրքիր, ուրեմն մտաղացումներ կան, մի մեծ թիմ է աշխատում այս թերթի վրա եւ ես հուսով եմ, որ նա երկար կյանք կունենա։ Նաեւ մենք ստեղծեցինք նկարիչների միության կայքը, որը չչկար չունենք։ Հիմա կարող ենք ասել, որ արդեն կայք ունենք, մեր Facebook-յան էջն է շատ ակտիվ։ Միջազգային, ուրեմն համագործակցությունների մասին կարող եմ խոսել, որ ճիշտ է օնլայն, բայց մենք կնքեցինք ուրեմն Ղազախստանի եւ Ուզբեկստանի հետ հուսագրեր մշակութային երկխոսության, մշակութային համագործակցության մասով։ Նաեւ առաջիկայում պետք է կնքենք ուրեմն հուսագիր Իրանի Իսլամական Հանրապետության հետ և արդեն նոեմբեր ամսին, նոեմբերի սկզբին մենք իրականացնենք Իրանը հայ արվեստագետների աճկերով նախագիծ ցուցահանդեսը, որի հաղթողները գնալու են Իրանը նկարելու եւ վերադառնալու այստեղ ցուցահանդեսի ակնկալիքով, նաեւ պատասխան այդ արդեն կլինի մեր Իրանի գործընկերների կողմից։ 2020 թվականին տեղի ունեցավ Արցախյան պատերազմը։ Պատերազմը որքանով ազդեց նկարիչների նույնական գործունեության վրա եւ արդյոք դրանից փոխվեց նկարիչների ձեռագիրը եւ որքանով է հաջողվում նկարիչերին արտածոլել այն բոլոր խնդիրները وطանքները, որ որոնք վորաժում կան Արցախում։ Ռեման պատերազմի առաջին իսկ օրվանից Հայաստանի նկարիչների միությունը վերապոխվեց մի հումանիտար շտաբի եւ առաջի իսկ վարքյանից մեր նկարիչները եւ ոչ միայն նկարիչները բոլորը սկսեցին գալ իրենց օգնությունը ^{*} բերել այստեղ, որպեսի մենք կարողանանք համակարգել եւ ուղարկել առաջնագից։ Եվ նկարիչները արեցին իրենց առավելագույնը։ Ես շատ մեծ ուժունքով պետք է խոսեմ, պետք է շնորհակալություն հայտնեմ, բայց ես գիտեմ, որ շնորհակալության այս շնորհակալություն բառը այս բaragay-ում հարի չէ եւ տեղին չէ, բայց բոլորը իրենց աշխատանքները ցածր գնով թեկուս, բայց վաճառեցին եւ նվիրաբերեցին այդ ամբողջ գումարը Արցախին։ Եվ այդ հոսքը չեր դադարում։ Չե, վերջ, չեր դա ثارում միջև վերջ միջև տարեվերջ դրանից հետո էլ մարտիք ինչով կարողանում էին օգտակար էին լինում եւ երբ պատերազմը ավարտվեց արդեն դեկտեմբեր ամսին մենք պլանավորված ծուսանձ ունեն էինք մենք հիմնել ենք ամենամյա սալոն գարնանային եւ աշնանային սալոն եւ կոմկացի մեջ էինք անենք այդ ծուսանձը հիմա արժի թե չարժի Շատ-շատ դժվար էր որոշում կայացնել, բայց կայացրեցի եւ աստի պետք է անենք, պետք է կյանքը շարունակվի եւ այո, այդ ցուցահանդեսին կային թեմատիկ patriotism նվիրված, ընդհանուր patriotism նվիրված աշխատանքներ։ Դժվար է, շատ դժվար է, բայց մենք պետք է արเวստի միջոցով կարողանանք դուրս գալ այս վիճակից, որովհետեւ արเวստը կարող է բujել արվեստը կարող է, է ոգնել մարդուն դուրս գալ ամենածանր ամենա բահերից այ հենց հիմա մեզmost առաջին հարգում արա Սարգսյան ծուսահարհում բացվել է օրեր առաջ ծուսահանդես նվիրված արցախյան պատերազմին կոչվում է 1080 ժամ միքայել նազարենկոն է հեղինակը ծուսահանդեսի իր հետ 2019 թվականին իրականացնում էինք մի նախագիծ ամեն շաբաթ օր երեքոյան մեզմոտ մի ականավոր աշակութային գործիչ շուր էր գալիս եւ հարցազրույցեր լինում հարց ու պատասխան հանդիսատեսի հետ եւ երբ Միքայելը պետք է գնար բանակ հայոց բանակ ծառայելու ես իրեն խոստացա ասացի ես այս ծրագիրը չեմ առնի միինչեւ չվերադառնաս չվ ես սկսեց պատերազմը եւ նա գնաց առաջնագիծ եւ այդ պատերազմի միջով անցնելով նա կորցրեց իր ծուր աչքը եւ երբ դիտեք այդ լուսանկարները ամեն օր մի լուսանկար է արել 44 օրյա պատերազմը ցույց տալով նա այդ պատերազմի մեջ տեսել է բնության հրաշքը լուսաբացը մայրամուտը հումոր ամեն ինչ կա բացի ցավից բայց երբ ցուցահանդեսն այնպես ոչ ես քարոք վերապրել այդ ցավը ցուցահանդեսներ արցախյան patriazmi նվիրված մենք կոնկրետ այդպիսի ցուցահանդես չեն կարել բայց տարբեր նախագծերով փորձել են կոշտակ լինել արցախին ապա գա ինչ ծրագրեր ունեք որոնք կապահովեն ձեր զբաղվածությունը միջև այս տարվա ավարտը ᱟսեն մեր ամենօրյա աշխատանքի մեջ կա inheritassartների հետ աշխատանքը, inheritassart արվեստագետների ուսանողների հետ, քանի որ ես նաև հանդիսանում եմ Հայաստանի Գեղարվեստի Պետական Ակադեմիայի հոկաբարծունների նախագահը եւ տաս ավանդում եմ գծանեկար, ես փորձում եմ միության հետ կապը իրենց հետ ստեղծել, մենք ուրեմն ամեն տարի անում ենք ստեղծագործական հավաքներ եւ մեր ուսանողները թե Գեղարվեստի Պետական Ակադեմիայի ուսանողները, թե Թերլեմեզյանի Թերլեմեզյան դե անվան քոլեջի ուսանողները, թե մանկավարժականի ուրեմն ուսանողներին կարողանում ենք համախմբել իրար, մենք օ, անում ենք ծուսահանդես, գոճվում է վարկանիշային ծուսահանդես, հենց իրենց համար, ովքեր միության 안դամ չեն։ Եվ ցավոք սրտի այս տարի միհատ կարողացանք անել, երկրորդը պետք է անեինք, բայց քանի որ կូវիդ էր պատերազմել եւ շատ ցուցահանդեսներ անհատական դուրս մնացին ֆինանսিয়াল տարվանից, մենք տեղափոխեցինք այս տարի։ Մի ցուցահանդեսը դուրս եկա, բայց եկող տարի մենք կլրացնենք եւ իրենց լինի համառորություն կտանք, որբիսի մասնակցեն նոեմբեր ամսին։ เอะ ունենալու են մի քանի հետաքրքիր ծուսահանդես, դա մենք ունենք տարբեր բաժանումներ մեր միությունում, գեղանեկարի բաժանում, գրաֆիկա, քանդակ, դեկորատիվ կիրառական արվեստ եւ ունեն կինոյի եւ թատրոնի բաժանում, եւ լինելու է կինոյի թատրոնի նվիրված ծուսահանդես, այնուհետեւ տեղի ունենա Հայաստանի գեղարվեստի պետական ակադեմիայի 75-ամյակի նվիրված ծուսահանդես, աշնանային սալոն և միշարք անհատական ծոցանձներ մինչև դեկտեմբերի 30-ը ունենք նախագծեր։ Եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, այս ոլորտում մենք կadrer ունենք անկասկած, անկասկած։ Բարեր չեմ գտնի, մենք շատ լավ ծերունդ եկալի, շատ-շատ լավ։ Հրաշք ծերունդ եկալի, մենք կասկած պետք է ճունենանք մեր վաղվա օրվա բարորության mass-ով քանի որ աշխատասեր, մտածող եւ յուրօրինակ մարդիկ են, որոնք կերտելու են մեր վաղվա օրը։ Շնորհակալ ենք ձեզ բողանդակալից հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։